Շարունակում ենք աշխատել առաջին լրատվականի ուղիղ եթերում բարի օրտաղաբարում աշխատում է Վալոդիա Մուշաղյանը։ Թե ինչ զարգացումներ են նախորդել մեր այս թողարկմանը ներկայացնեմ այս պահին։ Ադրբեջանը հրադադարի ռեժիմը հերթական անգամ խախտել է այսօր առավոտյան ժամը 7:40-ի սահմաներում։ Այդ երկրի զինված ուժերի ստորաբաժանումները կրկին խախտել են հրադադարի ռեժիմը տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ բացելով հայ-ադրբեջանական սահմանի Արևելյան ուղությամբ տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղությամբ։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, թե պատասխան գործողություններով հակառակորդի կրակը լրացվել է, հայկական կողմում կորուստներ չկան։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը հերքել է Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, Ադրբեջանից հայտնել էին, թե իբր սեպտեմբերի 22-ի երեկոյից հայկական զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր ուղություններով կրակել են ադրբեջանական դիրքերի և բնակավայրերի ուղությամբ։ Նախարարության խոսնակը հայտնում է, որ այս տեղեկությունը ըստ էության կեղծիք է և ապատայեկատվություն է հերթական անգամ տարածում Բաքուն։ Հայաստանի հանդեպ ադրբեջանական նոր ագրեսիայի վտանգը չի նվազել, 3 մակի ամբիոնից զգուշացրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հորդորելով միջազգային հանրությանը հասցեական աջակցություն տրամադրել։ Այս հարցակմանը զուգահեռ պաշտոնական հայտարարությունները և տեղեկատվության այլ աղբյուրները վկայում են այն մասին, որ Ադրբեջանը մտադիր է բռնազավթել Հայաստանի Հանրապետության նորանոր տարածքները, մի բան, որ անհրաժեշտ է կանխել։ Ցանկանում եմ ընդգծել, որ Ադրբեջանի կողմից նոր ագրեսիայի ռիսկը մնում է շատ բարձր, հատկապես հաշվի առնելով, որ յուրաքանչյուր օր Ադրբեջանը խախտում է հրադադարը և զոհերի և վիրավորների թիվը ցանկացած պահի կարող է փոխվել։ Լարվածության հետագա ավելացումը պայմանավորող հաջորդ գործոնը կարող է լինել անվտանգության տարածաշրջանային կազմակերպությունների ոչ պատշաճ արձագանքն այս իրավիճակին։ Մի հանգամանք որոշած ծանր հարցադրումներ է առաջ բերել այ հասարակության շրջանում։ Տիկնակ և պարոնայք, չնայած վերոհիշյալ փաստերին, Ադրբեջանը փորձում է ներկայանալ որպես մեր տարածաշրջանում խաղաղության ձգտող, Հայաստանի հետ խաղաղության ձգտող պետություն։ Կողքից լսելով Ադրբեջանի այս հայտարարությունները, կարող եք անգամ տպավորվել, թե որքան նվիրված է այդ պետությունը խաղաղության գործընթացներին, և այդ տպավորությունը բեմականացնելու համար Ադրբեջանն օգտագործում է Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի սահմանազատման և տարածաշրջանի հաղորդակցությունների բացման օրակարգի թեմաները։ Ինչու շոշափելի առաջընթաց չունենք այս ուղություններով։ Պատճառը շատ պարզ է։ Ադրբեջանը բոլոր այս թեմաներն օգտագործում է, շահարկում է Հայաստանի նկատմամբ տարածքային պանջներ ներկայացնելու համար։ Օրինակ, խաղաղության պայմանագրի կարևորագույն հարցերից է Հայաստանի և Ադրբեջանի միջև տարածքների ամբողջականության փոխադարձ ճանաչումը։ Մենք արդեն իսկ հայտարարել ենք, որ պատրաստ ենք դա անել, սակայն Ադրբեջանը նույնը դեռևս չի արել։ Ընդհակառակը, Ադրբեջանը հրապարակավ բարձրաձայնում է, թե Հայաստանի ողջ հարավը և արևելքը և անգամ մայրաքաղաք Երևանը ադրբեջանական հող է։ Մյուս կողմից, Ադրբեջանը բռնազավթված է պահում Հայաստանի զգալի տարածքներ։ Եվ ինչպես արդեն ասացի, Ադրբեջանի կողմից նոր ագրեսիայի ռիսկը մնում է շատ բարձր։ Ելույթ ունենալով միջազգային ամբիոնից, Փաշինյանը ոչ միայն Ադրբեջանին, այլ նաև դաշնակիցներին է քննադատել առանց անուններ հնչեցնելու։ Մի դեպքում ասել է իրավիճակը կարող է սրվել, քանի որ անվտանգության տարածաշրջանային կազմակերպությունները պատշաճ չեն արձագանքում։ Նիկոլ Փաշինյանը խոսել է նաև ժողովրդավարության վիճակից, փաստել, որ ադրբեջանական հարձակումների թիրախը ոչ միայն Հայաստանի անկախությունն է, ինքնիշխանությունը ու տարածքային ամբողջականությունը, այլ նաև Հայաստանի ժողովրդավարությունը։ Շատ կարևոր է շեշտել, որ ադրբեջանական հարձակումների թիրախը միայն Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը չէ, թիրախում է նաև Հայաստանի ժողովրդավարությունը։ Եվ
expectation of some forces. Հայաստանը ժողովստավարական մնաց 2020-ի կործանարար պատերազմից հետո։ Ազատ արտար և ժողովրդավարական ընտրությունները կիրառելով որպես գործիք մեր քաղաքական ճգնաժամը հաղթահարելու համար։ Միջազգային հանրությունը միաձայն ճանաչեց և տրվատեց այդ փաստը։ Հայաստանի ժողովրդավարությունը դժվարությունների է բախվում մի մթնոլորտում, որում Ադրբեջանը ամեն օր ուժ է գործադրում, նպատակ ունենալով միակողմանիորեն պարտադրել իր ծրագրերը և վերացնել հայկական պետականությունը, անկախությունը և ժողովրդավարությունը։ Ես, սակայն, այստեղ եմ հայտարարելու, որ մենք վճռական ենք բոլոր միջոցներով պաշտպանելու մեր ժողովրդավարությունը, անկախությունը, ինքնիշխանությունը և տարածքի ամբողջականությունը։ Ցանկանում եմ ընդգծել, որ մեզ համար բացարձակ առաջնահերթություն են դիվանագիտական լուծումները և կենսական կարևորություն ունի միջազգային հանրության լիազեկ ներգրավումը և աջակցությունը։ Այս առումով ցանկանում եմ հիշատակել, որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանամերձ տարածքներ միջազգային դիտորդական առաքելությունը կարևոր գործոն կլիներ տարածաշրջանային անվտանգության համար։ Նյու Յորքում տեղի ունեցած մի շարք կարևոր հանդիպումների մասին ևս մեկ անգամ նշեմ, Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ, անդրադարձել է Ադրբեջանի ագրեսիային, կարևորելով տեղի ունեցածի վերաբերյալ Վաշինգտոնից հնչող հստակ դիրքորոշումներն ու գնահատականները, նշել է նաև միջազգային հանրության կողմից ադրբեջանական գործողությունների դատապարտման, Հայաստանի սուվերեն տարածքից ադրբեջանական ստորաբաժանումների դուրսբերման, Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների վերադարձի ապահովման և հումանիտար այլ խնդիրների ուղղությամբ համարժեք արձագանքի կարևորությունը։ Էնթոնի Բլինքենը ընդգծել է նահանգների պատրաստակամությունը շարունակելու ջանքերը բանակցային և խաղաղ գործընթացին, կարևորելով Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ և երկարատև կարգավորման անհրաժեշտությունը, այդ թվում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի հետ հանդիպմանն էլ Նիկոլ Փաշինյանը կարևորել է ադրբեջանական գործողությունների դատապարտման, Հայաստանի սուվերեն տարածքից ադրբեջանական ստորաբաժանումների անհապաղ դուրսբերման ուղղությամբ միջազգային հանրության համարժեք արձագանքի կարևորությունը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարն էլ նշել է, որ չափազանց մտահոգված է հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցած դեպքերի առնչությամբ։ Ստոլտենբերգը կարևորել է տարածաշրջանային խնդիրների բանակցային եղանակով կարգավորման անհրաժեշտությունը և այդ ուղղությամբ հետևողական ջանքերի գործադրում, այդ թվում միջազգային գործընկերների աջակցությամբ։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Նյու Յորքում մասնակցել է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանին մասնակցող երկրների պատվիրակությունների պատվին Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի կողմից տրված ընդունելությանը, տեղի ունեցել նախարարի և Բայդենի կարճատև զրույցը։ Պրահայում անցկացվելիք միջոցառման ընթացքում Նիկոլ Փաշինյանի և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի հանդիպումը բացառված չէ, ասված է Հայաստանի արտգործնախարարության խոսնակի մեկնաբանության մեջ։ Այս պայդրությամբ նման հանդիպումը հաստատված չէ, նշում է Վահան Հունանյանը։ Թուրքիայի նախագահն ավելի վաղ հայտարարել էր, որ Պրահայում քաղաքական հանրության գագաթնաժողովի շրջանակում Հայաստանի վարչապետի հետ հանդիպման հնարավորության մասին։ Եվրոպական միության գագաթնաժողովը ի դեպ տեղի կունենա հոկտեմբերի 6-ին։ Հայաստանի փոխվարչապետ Մեհեր Գրիգորյանն ու Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆայևը Մոսկվայում կարճ շփում են ունեցել, այս մասին հայտում են Գրիգորյանի գրասենյակից։ Ադրբեջանական լրատվամիջոցներն ավելի վաղ հայտնել էին հանդիպման մասին, բայց հանդիպում չի եղել, փոխվարչապետները մասնակցել են ԱՊՀ տնտեսական խորհրդի նիստին, որի ընթացքում կարճ շփում են պարզապես ունեցել։ Հայ-ադրբեջանական սահմանի վերջին շրջանում էսկալացիայի վերաբերյալ նշել են Մեհեր Գրիգորյանի գրասենյակից։ Կարնեգի հիմնադրամի վելուցաբան Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասնագետ Թոմաս Դվալը կարծում է, թե Ադրբեջանի ռազմական գործողությունները Հայաստանի տարածքում լուրջ վնաս են հասցրել կարգավորման հնարավորություններին։ Վալը անդրադարձել է հայ-ադրբեջանական խաղաղության, սահմանազատման և սահմանագծման բանակցություններում Ռուսաստանի դերակատարությանը։ Մեջբերում է,
Ռուսաստանը դեռևս հզոր շահեր ունեցող միջնորդ է, նույնիսկ եթե նրան չեն վստահում որպես ազնիվ միջնորդի։ Հաղորդվում է, որ Մոսկվան նաև հանդես է եկել խաղաղության պայմանագրի նախագծով, որն անորոշ ժամանակով հետաձգում է Ղարաբաղի կարգավիճակի հարցը, մի բանաձե, որը հայերին ավելի շատ է դուր գալիս, քան եվրոպական առաջարկը։ Իր խոսքում Վալը նաև նշում է, որ որպեսզի հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացը հաջողության հասնի, Շառլ Միշելի գործընթացը, որը ներկայումս միակ կենսունակն է, շատ ավելի ուժեղ պիտի աջակցի եվրոպական հանձնաժողովի, եվրամիության անդամ երկրների եւ միացյալ նահանգների կողմից պետք է աջակցություն ստանա։ Իսկ ամերիկյան հայտնի National Interest ամսագիրն իր հրապարակումներից մեկում գրում է, որ Ադրբեջանի հերթական ներխուժման հեռանկարը լուրջ սպառնալիք է ներկայացնում Հայաստանի գոյության համար։ Ընդգծվում է, որ Ադրբեջանը սպառնում է ոչ միայն հայկական պետության, այլ հայ ժողովրդին։ Լեմկինի ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը նախազգուշացրել է, որ Ադրբեջանի կառավարության հայտարարությունները ցույց են տալիս հայկական ինքնություն ու տարածքը ոչնչացնելու շարունակվող մտադրությունը։ Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդեսը վկայակոչելով Հայաստանի նկատմամբ ադրբեջանական վերջին հարձակումները նախագահ Բայդենի վարչակազմին կոչ է արել դադարեցնել ամերիկյան անվտանգային բնույթի օժանդակությունն Ադրբեջանին եւ առհասարակ վերանայել այդ երկրին հատկացվող օժանդակությունը։ Պետկարտուղար Բլինքեն հասցեագրված բավական խիստ նամակում Մենենդեսը նշել է, որ Վաշինգտոնը չպետք է դերակատարում ունենա ավտորիտար բռնություններին աջակցելու գործում եւ որ ինքն ու իր գործընկերները կոնգրեսում աշխատելու են 907-րդ բանանձևի կիրարկման նախագահական սահմանափակումները վերացնելու ուղղությամբ։ Այլ թեմաների մասին, Երևանը նոր փող քաղաքապետ ունի։ 44 կողմ 0 դեմ եւ 2 ձեռնպաձայներով նախկին փոխվարչապետ Տիգրան Ավինյանը ընտրվել է փող քաղաքապետի պաշտոնում։ Նախկան ընտրություն ունեցած իր ելույթում Ավինյանն անդրադարձել է ադրբեջանական ագրեսիային, նշել, թե դիմադրությունն ու պայքարն այլ ընտրանք չունեն։ Նախորդ շաբաթ Հայաստանը ենթարկվեց ադրբեջանական հերթական ագրեսիային եւ ստիպված եղանք կրկին մարտի դաշտում պաշտպանել մեր պետության ինքնիշխանությունն ու սահմանները։ Այդ ագրեսիան, սակայն, մեզ ոչ թե պետք է ընկճի կամ վհատեցնի, այլ սթափության և քրտնաջան աշխատանքի կարևորության մասին հիշեցում լինի։ Մեր զինվորների հերոսությունը պիտի պարտավորեցնի մեզ շարունակել ապրել ու արարել, ուժեղացնել մեր պետությունը, զինել բանակը և զարգացնել տնտեսությունը։ Ըստ էության, ներկայումս մեզ համար դիմադրությունն ու պայքարը պարզապես այլ ընտրանք չունեն։ Սրանք իրողություններ են, որոնց հետ մենք բոլորս պետք է հաշվի նստենք։ Եվ հետևապես մենք բոլորս ունենք մեկ անելիք՝ աշխատել ավելի մեծ եռանդով։ Հայաստանի նախկին նախագահներ Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերգ Սարգսյանը, Արցախի նախկին նախագահներ Բակո Սահակյան, Արկադի Ղուկասյանն ու Գարեգին Եկրորդը 3 ուշ երեկոյան հանդիպել են Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Մայրաթորի տարածած հայտարարությունում նշվում է, թե Հայաստանում ստեղծված իրավիճակի առնչությամբ տեղի ունեցել շահագրգիռ քննարկում, որոշում է ընդունվել շարունակել հանդիպումները։ Այսպես կոչված Էջմիածնի ժողովից այլ մանրամասներ հայտնի չեն։ Իդեպ, լրագրող Վասակ Դարբինյանը նշում է, թե Տագնապալի զգացողություն ունի, որ Էջմիածնի ցեղաշրջման նախապատրաստության եւ իշխանազավթման հոտ է գալիս։ Բարձրագույն դատական խորհուրդը դադարեցրել է վերաքնիչ քրեական դատարանի դատավոր Ալեքսանդր Շազարյանի լիազորությունները, հիմք ընդունելով նրա դիմումը։ Մարտի 1-ից հետո մի քանի քաղաքբանտարկյալների տևական ժամկետով ազատազրկման դատապարտված Շազարյանը վերջին շրջանում հանդես էր գալիս քաղաքական հայտարարություններով, նաև ընտրվել էր դատավորների միության նախագահ։ Հայաստանի գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի հրամանով Արմեն Աֆանդյանը սեպտեմբերի 26-ից կազատվի գլխավոր դատախազի տեղակալի պաշտոնից։ Օրերս ազատվել էին նաև Զին դատախազը, Երևանի դատախազ Սևակովանիսյանը։ Վարդապետյանը ըստ էության ազատվում է նախկին գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի կադրերից։ Սուրմալու առևտրի կենտրոնում օգոստոսի 14-ին տեղի ունեցած պայթյունի դեպքի արթիվ նախաձեռնված քրեական վարույթով հարցակնվել է 130 անձ։ Դժոխ են ճանաչվել 90-ը, որոնցից 55-ը մարմնական վնասված ստացածներն են, 35-ը ֆինանսական։ Քնչական կոմիտեն ավարտել է քնչական գործողությունները, մեղադրյալի կարգավիճակ ունեն 4 անձ, նրանցից 3-ը կալանավորված են, ապա կալանավորվել են, ապա դատարանի որոշմամբ 1-ի խափանման միջոցը փոխվել է եւ կիրառվել է գրավ։
Հապ գլխավոր քարտուղ Արսանիսլավ Զասը Հայաստանում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության առաքելության շրջանակներում այցելել է Վայոց ձորի սահմանամերձ շրջան, հանդիպել է շփման գծում տեղակայված Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների հրամանատարների տեղական իշխանությունների ներկայացուցիչների հետ։ Նա նաև ուսումնասիրել է գնդակոծության ենթարկված վայրերը զրուցել մարտական գործողություններին մասնակցած զինծառայողների հետ։ Հայաստանի դեմ սեպտեմբերի 13-ին Ադրբեջանի ձեռնարկած ագրեսիայի հետևանքով Գեղարքունիքի մարզի Վարդենիս համայնքի սահմանամերձ բնակավայրերից տարանվել է 539 ընտանիք 2121 շնչով։ Արմենպրեսին տեղեկացրել այս մասին Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանը, նախնական տվյալներով վնասվել է 73 բնակարան, որից 7-ը Սոտք գյուղում, պիտանի չէ հետագա բնակության համար, վնասվել է նաև Սոտքի դպրոցի և Բուշկետի շենքեր, ինչպես նաև ենթակառուցվածքներ կութում, ազատում, տրետուքում, տարանված բնակչության իրենց մշտական բնակավայրեր վերադարձնելու ուղղությամբ այժմ կատարվում է կարիքների գնահատում։ Արցախի սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովն էլ տեղեկացնում է, որ սահմանադրության նախագիծը դրված է հանրային քննարկման։ Ռուսաստանում մասնակից զորահավաք հայտարարելուց հետո երկիրը լքել ցանկացողների հոսքը շարունակում է աճել։ Դրա հետևանքով ավիատոմսերն առաջիկա օրերի համար շատ արագ սպառվել են կամ դրանց գներն աճել են մի քանի անգամ։ Զվարթնոց օդանավակայանից ռադարին հայտնել են, թե սեպտեմբերի 20-ից 22-ը Մոսկվայից Երևան իրականացվել է 44 չվերթ, իսկ սեպտեմբերի 17-ից 18-ը 31։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյուն Բայրամովը և Իրանի նախարար Ամիր Աբդոլահյանը քննարկել են Հարավկովկասյան տարածաշրջանում տիրող իրավիճակը։ Բայրամովը Թվիտերյան իր էջում նշել է, որ Իրանցի գործընկերոջ հետ քննարկել է Իրան-ադրբեջանական հարաբերություններ, ինչպես նաև տարածաշրջանային այլ հարցեր։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը սենատի քննարկման է ներկայացրել Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան, արդեն նախկին դեսպան Լին Թրեյսի թեկնածությունը Ռուսաստանում դեսպանի պաշտոնի համար։ Տեղեկություն հայտնում է Սպիտակ տան մամուլի ծառայությունը, ավելի վաղ Ռուսաստանը համաձայնել էր նրա նշանակմանը։ Ղրղստանի անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարում է, որ Բիշկեքը նախաձեռնում է Տաջիկստանին հապկից բացառելու ընթացակարգ։ Ղրղստանի և Տաջիկստանի սահմանի իրավիճակը սրվել էր սեպտեմբերի 14-ին մի քանի տասնյակ զոհեր կան երկու կողմից էլ։ Իսկ Հարևան Իրանում անվտանգության ուժերի կողմից առնվազն 31 խաղաղ բնակիչ է սպանվել մի քանի օր 30 նահանգների 100 քաղաքներում շարունակվող զանգվածային բողոքի ցույցերի ժամանակ, դրանք բռնկվել են 22-ամյա Մահսա Ամինի ձերբակալությունից և մահից հետո իրանցի քուրդ աղջիկը ձերբակալվել էր հիջաբ կրելու կանոնները խախտելու համար։ Իրավապաշտպանները պնդում են, որ Մահսային ծեծել են ոստիկանությունում, իսկ պաշտոնական տվյալներով աղջիկը մահացել է սրտի կաթվածից։ Այսքան էին զարգացումները, որոնք առանձնացրել ենք այս ժամի համար, մենք այս զարգացումներին հետևում ենք առաջին դրատվականի ուղիղ եթերում, տաղավարում աշխատեց Վալոդիա Մուշաղյանը, շարունակեք հետևել մեր աշխատանքին։